Լամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Շարունակում ենք մեր թողարկումը առաջին լրատվականի եթերում Կիրակնօրյա լրատվական վերլուծականն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Շարունակենք քննարկել շաբաթվա իրադարձությունները, բնականաբար կենտրոնում ուշադրության ունենալով ամերիկյան ընտրությունները, որոնք պայմաններ են փոխում միջազգային հարաբերություններում, նոր իրավություններ են ձևավորում, որում Հայաստանը պետք է դիրքավորվի և առաջ տանի իր շահերը արդեն, ինչպես ասացի, նոր պայմաններում։ Եվ այստեղ իհարկե առաջնահերթությունը Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացն է։ Ինչպես հայտնի է, վերջին օրերին բավականին ուշագրավ իրադարձություններ տեղի ունեցան, հայտարարություններ հնչեցին, մասնավորապես այն, որ պաշտոնական Բաքուն նշում էր իր այսպես կոչված հաղթանակի օրը և դրա հետ կապված Ալիևը հանդես եկավ մի բոցաշունչ ճառով, հոխորտալից, ամբարտավան և Հայաստանի հասցեին սպառնալիքներով, սրտնեղեց Հայաստանի զինվելուց, մեղադրեց Արևմուտքին, Հայաստանին փորձեց խելք սովորեցնել, որ չզինվի, հա, և գործիք չդառնա, մինչդեռ մենք տեսնում ենք, որ Ալիևի այս հայտարարությունները միանգամայն համահունչ են պաշտոնական Մոսկվայի հայտարարությունների հետ, քանի որ դրանից մի օր առաջ էլ այսպես մի տեքստ հրապարակվեց Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության կողմից, որտեղ մի այսպիսի պասաժ կար, ըստ որի Միացյալ Նահանգները դրդում են Հայաստանին ազգային ինքնասպանության, հա, և մինչ այդ էլ Պուտինն և Լավրովը հանդես էին գալիս հայտարարությամբ, և դա ժամանակային առումով զուգահեռվում էր Բաքվից Երևան եկած 11-րդ փաթեթի առաջարկությունների փաթեթի հետ, խաղաղության պայմանագրի տեքստում Բաքուն նոր ինչ-որ առաջարկները ներկայացնում, և այդտեղ հրապարակվում է մի հաղորդագրություն Ալիևի վարչակազմի հետ սերտորեն աֆիլիացված մի կենտրոնի ղեկավարի այսպես իբր բացահայտումը, թե կետերից մեկն էլ վերաբերվում է Հայաստանում Եվրոպական Միության դիտորդների ներկայության հետ, իբր Բաքուն դեմ է, որպեսզի նրանք այստեղ գտնվեն, չնայած իսկ ձեր ինչ գործն է, հա, այս հարցը մնում է միանգամայն տեղին և ակտուալ։ Իսկ այսօր տեղի է ունեցել հեռախոսային խոսակցություն Ալիևի և Գերմանիայի կանցլեր Շոլցի միջև, Շոլցը չի մասնակցելու COP29-ին, ընդ որում պատճառ է բերվում, որ դա ներքաղաքական լարվածությունն է, ինչպես հայտնի է, սոցիալ-դեմոկրատներ, կանաչներ և ազատ դեմոկրատներ այդ դաշինքն է փլուզվում, մասնավորապես ազատ դեմոկրատների մասով, ֆինանսների և տնտեսության նախարար Լինդների հրաժարականից հետո այնտեղ ներքին ինչ-որ կոնֆլիկտ կա, որում նաև կոնցեպտուալ հենքի վրա, այնուամենայնիվ այդ կոալիցիան սկսեց երերալ և Շոլցը նախընտրեց մնալ Բեռլինում, այլ ոչ թե գալ Բաքու։ Եվ Ալիևը Շոլցի հետ այդ խոսակցության ժամանակ ասում է, որ Հայաստանը և Ադրբեջանը շատ-շատ մոտ են խաղաղության պայմանագրին և COP29-ն անցնելուց հետո բանակցությունները կշարունակվեն և կվերջնականացնենք և այլն և այդպես շարունակ։ Այս ամենը տեղի է ունենում, այո, Միացյալ Նահանգներում արձանագրված այս ուղղակի ֆունդամենտալ փոփոխության հետ, պարադիգմի փոփոխություն է սա,
արտաքին քաղաքականության, փիլիսոփայության փոփոխությունը եւ այստեղ ինչպես պետք է դիրքավորվի Երևանը կամ վերադիրքավորվի։ Այս եւ մի շարք այլ հարցերի շուրջ քննարկման համար ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավարում, սիրով ուզում եմ ներկայացնել, մեր հյուրն է քաղաքագետ Սամվել Մելիքսացյանը, բարով եք եկել պարոն Մելիքսացյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ուստաբար դուք ուշի ուշով հետևում եք այս դեպքերի ընթացքին եւ որն է ձեր գնահատականը, ինչ է տեղի ունենում Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացում եւ ուր է այն տանում այս համատեքստում, այս ամերիկյան փոփոխությունների, այո, նաեւ Եվրամիությունում այս մտահոգությունների, հա, կապված ամերիկյան փոփոխությունների հետ։ Այստեղ իհարկե մի քանի տարբեր հարցեր կան ու բավականին բարդ հարցեր են։ Առաջինը՝ բուն ամերիկյան ընտրությունների արդյունքում Հայաստան-ԱՄՆ հարաբերությունները ինչպեսին կարող են լինել եւ ինչպես նույն Թրամփի ադմինիստրացիան կարող է ազդել հայ-ադրբեջանական այդ կարգավորման վրա, էլի միանշանակ հարց չէ, այսինքն միանշանակ չէ, որ դեմոկրատների պարագայում ամեն ինչ լավ էր, Թրամփի պարագայում ամեն ինչ վատ կլինի, նույն դեմոկրատների ժամանակ, հա, 23 թվականին մենք հիշում ենք եղավ հայտարարություն Արցախի մասին, այդ թեման բավական արագ մնաց առանց որևէ հետևանքի, լուրջ քաղաքական, Թրամփի խնդիրը նրանում է, որ ինքը բավականին լուրջ խոստումներ է տվել կարգավորելու նույն, կանգնեցնելու նույն ուկրաինական պատերազմը, կարգավորելու հարաբերությունները տարբեր տարածաշրջաններում, և սա ոնց որ կարևոր կետ է, որովհետև եթե ինքը չկարողացավ, ասենք ինքը փորձում է կարգավորել ուկրաինական հարց, հա, այդ պատկերացումը նրանում է, որ սարեսնել պատերազմը ներկա գծով, ինչ մնում է ռուսական վերահսկողության տակ, ոնց որ ռուսականն է, իսկ մնացած Ուկրաինան պետք է արդեն մտնի արևմտյան անվտանգային կառույցների մեջ, Եվրոմիության մեջ, երաշխիքներ ստանա եւ այլն եւ այլն, հա։ Իմ պատկերացմամբ Ռուսաստանը նման Ուկրաինայի եւ նման լուծման պատրաստ չէ, եւ այսինքն Թրամփի պատրաստակամությունը եւ պատկերացումը, որ ինքը միշտ քննադատում էր նաեւ դեմոկրատներին, եւ Ռուսաստանի նույն պատրաստակամությունը կանգնեցնել, սարեսնել պատերազմը այս փուլում, կարող են չհամընկնել, եւ դրանից հետո ինքը պետք է նոր որոշումներ եւ նոր լուծումներ առաջարկի, եւ ելնելով նաեւ իր ավելի ամբիցիոզ, ավելի իմպուլսիվ եւ անկախտեսելի բնավորությունից, եթե դեմոկրատների պարագայում որոշումները հիմնականում ինստիտուցիոնալ էին եւ կանխատեսելի էին, Թրամփի պարագայում դրանք շատ ավելի անկանխատեսելի կարող են լինել, այսինքն նույնը վերաբերվում է նաեւ հայ-ադրբեջանական հարաբերություններին, հա, մենք տեսանք բավականին տարօրինակ եւ հետաքրքիր իր հայտարարությունները 120,000 հայերի մասին, Արցախ թեզի օգտագործումը եւ թե այդտեղ հստակ նախընտրական նաեւ տրամաբանություն կար եւ մանիպուլյացիա, այնուամենայնիվ կարելի էր այլ հայտարարություն եւս անել, ու այստեղ իհարկե պետք է սպասել եւ հասկանալ, ինչ մարդիկ կոնկրետ գալու են Թրամփի թիմում հայտնվելու են, հա, եւ ինչ զարգացումներ են ունենալու ԱՄՆ քաղաքականությունը, ինչ արձագանք են ստանալու Ռուսաստանի կողմից, նույն Ադրբեջանի կողմից, նույն, ասենք, մերձավոր արևելքում կոնֆլիկտներից, որովհետև հստակ Թրամփը իրեն միշտ ասելորել է որպես մի մարդ, որ կարողանում է հարցերը լուծել, եւ դեմոկրատներին քննադատել են նրանով, որ նրանք չեն կարողանում այդ հարցերը, ինքը ասում էր գնացի Հյուսիսային Կորեայի հետ այս հարցերը լուծեցի, Կոսովոյի եւ Սերբիայի միջև այդ տնտեսական կապերի հաստատման պայմանագիրը իմ օրոք եւ իմ միջնորդությամբ կնքվեց մերձավոր արևելքում արաբական երկրների Իսրայելի Աբրահամյան այդ համաձայնությունը, այսինքն ինքը իրեն դրսեւորում է որպես հարցեր լուծող մարդ, եւ քանի որ այստեղ ինքը շահագրգռված է նաեւ այս խնդիրներից լուծել, հա, այստեղ նաեւ հայկական իհարկե դիվանագիտության եւ ակտիվությունից է կախված, ինչքանով մենք կարող ենք մեր հարցը նաեւ կարևորել Հայաստանում եւ հայ-ամերիկյան հարաբերություններում։ Ինչ թվում է, մյուս տարվա սկզբից արդեն գարնանույց պարզ կլինի ինչ զարգացում է ունենալու
այս ԱՄՆ քաղաքականությունը մեր տարածաշրջանում եւ գլոբալ առումով։ Ինչ ուրվագծեր է ձեր։ Այո։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ անմիջապես ընտրություններից հետո նաեւ Եվրոպայում Մակրոնը զանգեց նույն Շոլցին եւ խոսում են Եվրոպայի անկախացման, անվտանգային սեփական համակարգի ամրապնդման, եւ դա շատ կարեւոր է, իմ կարծիքով սա շատ ավելի կարեւոր նույնիսկ զարգացում է, որովհետեւ պարզ է, որ Հայաստանի երկարաժամկետ շահերը առաջին հերթին Եվրոպայի հետ են եւ ոչ թե ԱՄՆ-ի, եւ եթե ԱՄՆ-ն շարունակի իր այս իզոլացիոնիստական քաղաքականությունը, որ ինքը մինչեւ երկրորդ համաշխարհային պատերազմի իր համար բավականին բնորոշ էր, իհարկե Հայաստանի անվտանգային նաեւ խնդիրները շատ ավելի սերտորեն կապված են ներնելու Եվրոպայի ապագա զարգացման հետ։ Մյուս կողմից մենք նաև տեսնում ենք, իմ կարծիքով, այս անկախատեսելիությունը եւ անորոշությունը, որ կա Տրամփի ընկալման մեջ, եթե նույն ամռանը Ադրբեջանի համար այդքան միանշանակ չէր, եւ նրանք ընկալում են, որ Տրամփը ավելի հարմար թեկնածու է եւ նաեւ Ալիևի այդ շնորհավորանքի մեջ, հա, երբ որ ինքը ընտրությունից հետո գրում էր, նշում էր, որ իր նախագահության ընթացքում երկու երկրները հասել են կարևոր արդյունքների, իմ կարծիքով հիմա այդքան միանշանակ չէ այդ ընկալումը, եւ նրանք էլ են սպասում ակնհայտ ինչ քաղաքականություն է ունենալու ԱՄՆ-ն մյուս տարվա, ասենք, փետրվար մարտ ամիսներից, ու իմ կարծիքով այստեղ հիմա այս բանակցային գործընթացի որոշակի ակտիվացում մի կողմից կապված է նրա հետ, որ Ադրբեջանը նույնպես փորձում է ակնհայտ ցույց տալ իրեն որպես կառուցողական կողմ։ Մենք տեսանք անմիջապես ընտրություններից առաջ նրանք ու այդ նամակներից հետո, հա, Բայդենի ակտիվացավ այդ գործընթացը, բավական հետաքրքիր զրույց եղավ Ալիևի եւ Փաշինյանի մեջ, եւ հիմա նույնպես Ալիևը բավականին կառուցողական է խոսում առնվազն միջազգային լսարանին ուղղած իր ուղերձներում, հա, թեև ներքին լսարանի հայտարարությունների մեջ շարունակում է իր այդ բրավադայի ոճով ինչ որ հայտարարությունները, սա ակնհայտ կախված է այդ անորոշության հետ, եւ իմ կարծիքով իհարկե հիմնականում մյուս տարվա սկզբից արդեն պարզ կլինի ինչ զարգացում ենք մենք ունենալու։ Ադրբեջանի համար իհարկե միշտ կա այս ռուսական տարածքը եւ ռուսական երաշխիքը, որովհետեւ ակնհայտ Ռուսաստանը շահագրգռված չէ այս խնդրի հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման մեջ, և բաց տեքստով գրեթե նրանք իրենց հայտարարությունների մեջ ասում են, որ պետք չէ շտապել եւ այլն եւ այլն, որպեսզի խաղաղություն լինի, պետք է խաղաղություն չլինի, այս է ասում։ Շատ, այո, սոֆեստիկ ու հետաքրքիր իհարկե տրամաբանության առումով Լավրովի հայտարարություններն են, ու Ադրբեջանի մյուս հայտարարությունները նույնպես, ասեմ, որ երկրորդ ծրագիրը, հա, պլան B-ն հենց կապված են իհարկե այդ երաշխիքների եւ Ռուսաստանի հետ համագործակցության ակտիվացման, եվրոդիտորդների հետ կապված հայտարարությունները նույնպես այս տրամաբանության մեջ են, բայց ակնհայտ է, որ Հայաստանը չպետք է ոչ մի դեպքում հրաժարվի այս կարևոր երաշխիքի մեխանիզմից։ Շուտով երկարաձգման այդ որոշման վերջնաժամկետն է։ Այո, ու իմ պատկերացմամբ ընդհանրապես եվրոդիտորդների առաքելության ավարտը չի կարելի կապել նույնիսկ խաղաղության այսպես կոչված պայմանագրին, այսինքն այն պետք է ավարտվի, երբ որ կավարտվի հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիան եւ դեմարկացիան, եւ դրանից հետո մենք այլևս այդ սահմանային սրացումների եւ խրամատային տրամաբանությունից սահմանապահների ռեժիմով պահպանվող սահմանը, երբ որ անցնենք, արդեն շատ տրամաբանական քայլ կլինի։ Այս առումով իհարկե Հայաստանը պետք է կանգնի իր շատ կարևոր ուժ շահերը պաշտպանող կետերի վրա, պարզ է, որ դրանք են, որ Ադրբեջանին առաջին հերթին նյարդայնացնում են, դա Հայաստանի զինումն է, դա Հայաստանի այդ եվրոպական եվրոդիտորդների առաքելությունն է, եւ Հայաստանի կապերը, ակտիվացող միջազգային կապերը, հա, այստեղ շատ մեծ ակտիվ աշխատանք է պետք տանել։ Իմ պատկերացմամբ իհարկե Ուկրաինայի այս հարցի լուծումը կարող է ազդել նաեւ մեր տարածաշրջանի վրա, բայց այնուամենայնիվ այն ինչքան շատ ավելի Հայաստան, ինչքան շատ ավելի
նոր կապեր է հաստատում, նաև նոր երաշխիքներ է գտնում, ինչպես նշել եմ, նաև դա հայ-թուրքական հարաբերություններն է շատ կարևոր այս համատեքստում, այսինքն ինչ արդյունքների մենք կարող ենք հասնել մոտ ժամանակ, կարող ենք տարանջատել այդ գործընթացը հայ-ադրբեջանական գործընթացից, կամ կարող ենք Թուրքիայի մասնակցությունը այս հարցում հասցնել այն աստիճանի, որ Թուրքիան այլևս Ադրբեջանին սատարող չլինի, եթե քաղաքական առումով սատարում է Ադրբեջանի պահանջները, ռազմական կամ այլ սցենարների պարագայում ինքը այլևս այն աջակցությունը, որ դրսևորեց 2020 թվականին, չի դրսևորել։ Ու սա նույնպես կարևոր է։ Արմեն Ալեքսանդրյան, Թրամփի այս տոտալ հաղթանակի մասին լուր է, իսկ հաղթանակը տոտալ էր, որովհետև ոչ միայն նախագահի ընտրություններում հաղթեց Թրամփը, այլև հանրապետական կուսակցությունը ստացավ մեծամասնություն Սենատում, ստանում է մեծամասնություն ներկայացուցիչների տանը, և սա էլ Գերագույն դատարանի կազմում այդ գերակշռության ֆոնին, հա, և այնտեղ ևս ռոտացիա է նախատեսվում, երկու թոշակային տարիքի դատավորներ կան, որոնք կգնան, և նրանց Թրամփն է նշանակելու, այսինքն այդ պահպանողական գերակայությունը պահպանվելու է առնվազն Գերագույն դատարանում ևս, այս տոտալ, իրոք տոտալ հաղթանակը, եթե փորձենք գուիքագրել, մեծ ենտուզիազմով ընդունեցին Անկարայում, Էռիադում, Երուսաղեմում, Բաքվում, պաշտոնական Թբիլիսին և մեծ տագնապով ընդունեցին Թեհրանում, Եվրամիության մայրաքաղաքներում և Բրյուսելում։ Բավականին սառը, այսպես, առերևույթ Լոնդոնում, Մոսկվայում, Երևանում էլ այսպես, որպես իրողություն Նիկոլ Փաշինյանը մի թվիտ հրապարակեց, ժամեր անցել շնորհավորական նամակ, որը քիչ ծավալով ավելի մեծ էր, քան սովորական շնորհավորանքը, հաշվի առնելով Միացյալ Նահանգների նշանակությունը Հայաստանի համար, որտեղ ուղղակի հակիրճ շարադրված էր մեր հարաբերություններում մեր պատկերացրած առաջնահերթությունները. Խաղաղություն տարածաշրջանում, խաղաղություն խաչմերուկ և Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների խորացում, արդեն իսկ ձեռք բերված ռազմավարական գործընկերության մակարդակի հարաբերություններ կառուցելու պայմանավորվածության շրջանակներում և այն շարունակելու Երևանի մտադրության մասին, և հույս, որ ձեր կառավարման օրոք դա հենց այդպես էլ տեղի կունենա։ Ինչ եք կարծում, սա այս հավաքածուն, հա, մեր պատկերացումների Երևան-Վաշինգտոն հարաբերություններում, սա բավարար է որպես անկյունաքարեր, այսպես, այդ հարաբերությունները կառուցելու հետ կապված այս նոր պայմաններում նոր երկխոսություն սկսելու համար, ձեր կարծիքով։ Այստեղ իհարկե բավարարը կախված է նրանից հակառակ կողմից ինչ արձագանք է լինելու և ինչ զարգացումներ է լինելու, այն ամենայնիվ ասենք հայ-ամերիկյան հարաբերությունները հիմա այն հարաբերությունները չեն, որ կային 2020 թվականին, օրինակ, շատ ավելի բարձր մակարդակի են, ու պատկերացնել, որ կարելի է դրանց ինչ-որ ձևով չեղարկել և վերադարձնել ավելի հին մակարդակի, մի քիչ դժվար կլինի, որովհետև արդեն ստեղծվել է որոշակի իներցիա և նաև այս պահից առաջ գնացող նաև նոր ինչ-որ զարգացումներ, հա, և այդ քաղաքականությունը, որ ձևավորվում է բավական երկար ժամանակ, որոշակի, ասենք, վերլուծության, վարչությունների աշխատանքի արդյունքում, հա, և հասնում է մինչև այդ որոշումների կայացման մակարդակը, ինքը բավականին մեծ ծավալ աշխատանք է երկարաժամկետ, ու
nunis șorjadarț anelul hamar, arnevazan nu-i nentațca pe chiar în patkerasmam, hai american haraberițiunere, iar că arnevazan ai smacar dacă vor grians vele, cam nu-i svata gunde cu micițați, iar că cei din lui ai nici vele nici iar cu azar xanier cu xanier ectova canițe, da, hat capesc sel, și atât aveli acer. Այս առումով նաև, ինչպես նշեցիք, Թրամփի անկանխատեսելությունը կարող է թե դրական, թե բացասական գործոն լինել, այստեղ կախված է նաև հենց արձագանքից, հա, եթե նույն ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքներում ԱՄՆ-ն հասնի այն պատկերացումներին, որ կա Թրամփի լուծումներին, բայց այլ տարածաշրջաններում, ասենք Հարավային Կովկասում հրաժարվի ելի նույն տրամաբանությամբ ինչ-որ ֆիքսել ինչ-որ իրավիճակ, հա, կամ եւ այս պայմաններում իհարկե դրանից մեկը Հայաստանի փոխված դերը պետք է լինի, որովհետեւ ռուս-ուկրաինական պատերազմից առաջ հայ-ռուսական հարաբերություններն այլ են, հիմա այլ են, իհարկե եւ այլն, սա կարող է մի պատկեր լինել, եթե մենք այլ զարգացումներ ենք ունենալու, պատկերը կարող է փոխվել, այսինքն շատ անորոշության աստիճանը շատ մեծ է. Բայց առաջինը Հայաստանի պարագայում այլ ընտրանք չկա այդ կապերի ընդման մասին մշտական աշխատանք տանելու եւ հակառակ կողմին տեղեկացնելու, ինչ պատկերացումներ ունի Հայաստան այդ քաղաքականության մասին։ Երկրորդը իմ պատկերացումը նաեւ ներառում է, որ այն մտավախությունները, որ Ռուսաստանը կարող է վերադառնալ, պատժել եւ այլն, այսինքն քանի հնարավորություն կա, երկարաժամկետ առումով քաղաքականությունը պետք է նարի նրան, որ Ռուսաստանից ցանկացած կախվածություն Հայաստանի թուլանա, այստեղ Թրամփի շահագրգռվածությունը տնտեսական կապերի մեջ գուցե նաև ու տնտեսության ընդհանրապես գուցե նաև կարևոր գործ ունեն, որ մենք էլի շարունակենք խոսել այս միջանցքների մասին, հա, Հայաստանի տարածքով նույն այդ խաղաղության խաչմերուկի մասին, բայց այլ ընտրանքային ծրագիրը դա նաև եվրոպական երկրների հետ համագործակցությունն է ու սա էլ Հայաստան, այսինքն այս երկու ուղղություններով պետք է շատ ակտիվ շարունակի աշխատի, իսկ ինչ արդյունք կլինի արդեն կախված է ցավոք սրտի հենց ամերիկյան քաղաքականության զարգացումից, որովհետև բոլոր ամերիկյան լուծաբաններին, որ կարդում ես, իրենք նշում են հենց այդ անորոշության բարձր աստիճանը, այսինքն կախված է նրանից, ինչ մարդիկ են գալու նոր ադմինիստրացիա, նրանց տեսակական կշիռը ինչքան մեծ է լինելու վարչական աշխատողների, հա, այսինքն մասնագետների, տեխնոկրատների համեմատ, որոնք ավելի կայուն, հա, քաղաքականության կողմնակից են կանխատեսելի, եւ սրա մասին, ինչպես նշեցի, մենք կիմանանք երևի մյուս տարվա սկզբին եւ նաեւ տարվա ընթացքում այդ փոփոխությունները ակնհայտ կլինեն։ Հայ-ադրբեջանական թրեկում սա նշանակում է, որ մենք պետք է շարունակենք նույն դիրքերից, նույն հայտարարություններից եւ նույն կառուցողական պատրաստակամությունից հանդես գալ նույն բովանդակության պահանջներով, բայց նաեւ հասկանալով, որ Ադրբեջանը մի կողմից փորձում է շատ ավելին ստանալ կամ առավելագույնը ստանալ, հա, կամ ինչ-որ մտավախություններ ունի եւ այլն եւ այլն, այդ խաղաղության պայմանագիրը չֆետիշացնել, հա, եւ աշխատել երկրի կայունության վրա այլ գործոնների ամրապնդման վրա, հա, նույն ասենք Հայաստանի զինումը, որ բողոքում է Ալիևը, դա այդ երաշխիքներից մեկն է, նույն ԵՄ դիտորդների առաքելությունը դրանցից մեկն է, այսինքն ինչ որ մի կոնկրետ քաղաքականություն, մի կոնկրետ պատասխան չկա, պետք է աշխատել այդ բոլոր ուղություններով ու գլոբալ առումով այս զարգացումները, ինչպես նշեցի, կախված են ոչ Հայաստանի, ոչ նույնիսկ Եվրոպայի կամ այլ շատ խոշոր ավելի մեծ ուժերից, այստեղ մենք գալիս ենք նոր փուլ, երևի պատմության ինչքանով է դա լինելու ինչ որ սենց պատմական փոփոխություն, մի կողմից ցա գուցե ոչ վատ է, ինչպես նշեցի, Եվրոպան երկրորդ համաշխարհային պատերազմից հետո հրաժարվելով իր պատմական այն դերից եւ նշանակությունից, անաև ռազմաքաղաքական նշանակությունից, որ ունեցել էր առնվազն 18-րդ, 16-18-րդ դարից մինչեւ 20-րդ դարի սկիզբը,
Ինքը դարձավ բավականին պրոբլեմատիկ ռեգիոն, այսինքն խորհրդային միության եւ ԱՄՆ-ի հովանավորության տակ բաժանված գոտի էր։ Երկու մասի բաժանված։ Ու այս առումով, եթե Եվրոպան իսկապես կարողանա վերադարձնել իր պատմական դերը որպես ռազմաքաղաքական կարևոր բևեր, անկախ բևեր, որ կարող է նաեւ ապահովել իր անվտանգությունը, սա շատ ավելի երկարաժամկետ առումով շատ ավելի կարևոր փոփոխություն է մեզ համար։ Ու նաև բավականին երևի տարօրինակ էր եւ վատ էր, որ առնչվելով իր տարածքում խոշորագույն պատերազմի հետ, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, իսկապես Եվրոպան հույսերը դրեց հիմնականում ԱՄՆ աջակցության վրա եւ շատ ավելի լուրջ գործնական քայլերի չգնաց, որովհետեւ ԱՄՆ-ը Ամերիկայի համար սա իսկապես հեռու պատերազմ է։ Եվ մենք տեսնում ենք, որ Թրամփի համար նույն Չինաստանի խնդիրը շատ ավելի կարևոր, Չինաստանի զարգացումը ինչ-որ ձևով կասեցնելու եւ շատ ավելի կարևոր է, քան այդ կոնկուրենցիայում հաղթելու։ Այո, նաեւ տնտեսական կոնկուրենցիայում հաղթելու շատ ավելի կարևոր է, քան Ռուսաստան-Եվրոպայի հարաբերություններում։ Եվրոպայի համար Ռուսաստանի վտանգը ինքը կենսական վտանգ է եւ կենթանի վտանգ է։ Այո, եւ հետեւաբար նաեւ խնդիրներն են շատ տարբերվող։ Այս առումով, չհակադրելով այդ երկու ուղղությունները Հայաստանի քաղաքականության համար, այսինքն ամերիկյան եւ եվրոպական, երկարաժամկետ առումով մենք այս վերջին զարգացումների մեջ շատ ավելի մեծ հետաքրքրվածություն ունենք, նաեւ լավ հարաբերություններ ունենք հատկապես Ֆրանսիայի հետ, որ գլխավոր հավակնող ուժն է նոր Եվրոպայում, հա, որպես նաեւ կարևոր ռազմաքաղաքական բևեր։ Եվ եթե խոսքերից այն կողմ այս գործընթացը անցնի, սա մեզ համար կարող է նաև նույնպես պատմական նշանակություն ունենալ։ Պարոն Ալեքսանդրյան, շարունակենք Եվրոպայի հետ կապված հարցը դիտարկել, տեսեք, Թրամփի ընտրությունից հետո միանգամից Եվրոպայից, մասնավորապես Բրյուսելից, Փարիզից եւ Բեռլինից հնչեցին հայտարարություններ։ Եթե Ուրսուլա ֆոն դեր Լայենը նշում էր, որ պատրաստ ենք աշխատել, մենք իրար հետ 800 միլիոն ենք, ֆոն դեր Լայենն էր ասում, եւ ընդհանուր արժեքներ, շահեր եւ այլն, ապա Փարիզն ու Բեռլինը խոսում էին այն մասին, ինչ մինչ այդ էլ ասվել էր, որ այս տրանսատլանտյան պատմական դաշինքը, որը ուստայության որոշիչ է միջազգային հարաբերությունների համակարգի համար, պետք է փոխվի այն իմաստով, որ Եվրոպան պետք է ավելի ավտոնոմ լինելու կարողություններ ձեռք բերի եւ միակողմանի եւ միայն Միացյալ Նահանգներից այս կախվածությունը, եթե 45 թվականին եւ դրանից հետո դիտարկվում էր որպես պրոբլեմի լուծում, հիմա պրոբլեմ։ Այս նոր Եվրահանձնաժողովում պատմության մեջ առաջին անգամ Եվրամիությունն ունի պաշտպանության եւ ռազմական արդյունաբերության հարցերով Եվրահանձնակատար Կուբիլյուսը, լիտվացի, որը գիտենք ճակատային պետություն է ստեղծել այս դիմակայության պայմաններում։ Եվրամիության անդամներ Շվեդիան եւ Ֆինլանդիան այս ընթացքում իրենց այդ տասնամյակներով, դարերով Շվեդիայի պարագայում երկու դար այդ չեզոքությունը դնում են մի կողմ եւ անդամակցում են ՆԱՏՕ-ին։ Այսօր Ֆինլանդիան իր պատրաստակամությունն է հայտնում վերածվել ՆԱՏՕ-ի անօթաչու ավիացիայի բազա որպես հետախուզական եւ ոչ միայն հետախուզական։ Եվ այլն, այս ամենը խոսում է այն մասին, որ Եվրամիությունում էլ փոփոխությունները անխուսափելի են։ Այդ իմաստով, ինչպիսին է ձեզ թվում այս պայմաններում Եվրամիության ընդլայնման հեռանկարները, այս փոփոխությունները խթան են հոգուտ դրանց, թե արգելակ են այդ ճանապարհին, եւ այդ իմաստով Հայաստանն ինչպես պետք է կառուցի իր հետագա հարաբերությունները, որովհետև ռուսական պրոպագանդայի սայլին լծված շրջանակները խոսում են այն մասին, որ հույս մի կապեք,
Trump-a galis, չգիտեմ, նա Պուտինի ընկերնա եւալ sens բաներ են խոսում, բայց մենք հասկանում ենք ամեն ինչ սև սպիտակ չէ, ինչպես եթե դուք ասացիք։ Ну, առաջինը իհարկե Թրամփը եկել է 4 տարով եւ պատմությունը Թրամփից է, Թրամփով չի ավարտվում, այսինքն սա շատ ավելի երկար ժամկետ ինչ որ process է։ Նույն Եվրոմիության անդամ դառնալու գործընթացն էլ է շատ ավելի երկար գործընթաց։ Իհարկե, եթե մենք ենթադրում ենք շատ պրագմատիկ սենց ինչ որ մի լուծում, որտեղ եթե Թրամփը հիմա եկել է եւ ինքը պրոռուսական իսկապես քաղաքականություն է վարելու եւ դա վերել է Ռուսաստանի դիրքերի ուժեղացմանը արևելյան Եվրոպայում եւ մեր տարածաշրջաններում, Հայաստանը գուցե ժամանակավոր ինչ որ լուծում գտներ, որ ոչ մեկին չջղայնացնելու այսպես ասած պայմաններով, նաեւ Ռուսաստանի հետ հարաբերությունները առնվազն չսրացներ, բայց մենք այս փուլերով մի քանի անգամ անցել ենք եւ նման քաղաքականությունը վերել է, որ Հայաստանը շատ ավելի անօգնական է գտնվել արդյունքում, այսինքն եթե դու չես փորձում քո շահերը պաշտպանել հենց Ռուսաստանի այդ քաղաքականության դեմ, որովհետեւ միայն Ռուսաստանը այստեղ ունի սպეციფიկ շահ ու դիտարկում է Հայաստանը որպես ազդեցության գոտի եւ այդ ազդեցության գոտին նշանակում է ոչ պետություն։ Այո, նշանակում է, որ քո արտաքին կապերն են սահմանափակված, քո տնտեսական զարգացման հեռանկարներն են սահմանափակված, քո անկախ եւ նաեւ քո քաղաքական համակարգի զարգացումն է սահմանափակված, որովհետեւ եթե դու ունես ազատ քաղաքական համակարգ, այդ հարաբերությունները միշտ առաջացնում են խնդիրներ, եթե դու դրանց բարձրաձայնում ես եւ փորձում ես հակասող ինչ որ բաներ ասել անել, անմիջապես գալիս է երկնային պատիժը, այսինքն սա այն հին կտակարանի աստծո մոդելն է, եւ որ հրեաները ինչ որ սխալ են անում եւ միանգամից ասենք 40 տարի շարունակում են անապատով դեգերել, ինչ որ մոբսեսի մի սխալի պատճառով կամ չգիտեմ ինչի 40 տարի տանջվում ես, ու սա կրոնական մոտեցում է, որ դու միշտ դու ես մեղավոր արդյունքում լինում, պետք չի այդ կարևոր ուժին ինչ որ ձևով նյարդայնացնել, հա, այսինքն դու շահեր չունես։ Իմ կատկերացումը այն է, որ առաջինը պետք է գծել այդ շահերի սահմանը եւ հետագայում հասկանալ, ասենք կարճաժամկետ առումով ինչ ռիսկեր կան այս կամ այն քայլերի, երկարաժամկետ առումով եւ այլն եւ այլն, բայց եթե մենք պատկերացնում ենք մի մոդել, որ մենք երկարաժամկետ առումով մնում ենք կապած Ռուսաստանի հետ, սա նշանակում է Հայաստանի քաղաքական, տնտեսական, ինտելեկտուալ դեգրադացիան, ու ինչ որ սենց Բելարուսից էլ վատ երևի տարբերակ, որովհետև Բելարուսը այնուամենայնիվ շատ ավելի մեծ ռեսուրսներով, նաև լավ հարևանություն ունենող երկիր է, եւ եթե չլիներ այս ռեժիմը, ինքը երևի հետխորթային երկրներից լավագույն տեխնացում կլիներ նույն Եվրոմիության անդամակցության, հա, ամեն ինչը շատ նման է, հա, այդ նույն արևմտյան Բելարուսը նաև մշակութապես եղել է Եվրոպայի մաս։ Հայաստանի պարագայում իմ պատկերացումը նույնպես նա է, որ արտաքին զգտումները եւ այն, ում հետ դու համագործակցում ես, ազդում են քո վրա ակնհայտորեն, եւ նույնիսկ եթե դու արդյունքի չես հասնում քաղաքական ԵՄ-ի անդամ չես դառնում, եթե դու ձգտում ես դառնալ ԵՄ-ի անդամ, դա նշանակում է կոնկրետ տնտեսական բարեփոխումներ, քաղաքական բարեփոխումներ, երկրի որակի բարձրացում, եւ հետեւաբար վերջում դու մեկը ավելի շատ լավ արդյունք ես ունենալու, քան ասենք 30 տարի դա չլինելու ֆորպոստ լինելու, հա, պայմաններում։ Հետևաբար սա Հայաստանի կենսական շահն է իմ պատկերացմամբ, Ռուսաստանի ազդեցության թուլացումը եւ արտաքին այլ կապերի ամրապնդում առաջին հերթին այն երկրների հետ, որոնք ցույց տունես նաեւ ընդհանուր մշակութային ինչ որ ընդհանրություններ, մենք իհարկե դարերով եղել ենք նույն պարսկա-թուրքական, այսպես ասած, լեցի տակ, բայց ոչ թուրքական միջավայրն է մեզ այդքան հարազատ, ասենք ցանկություն չկա գնալ եւ ապրել այդտեղ, հա, բայց ցանկություն կա գնալ ապրել, ասենք ինչ որ մի նորմալ եվրոպական երկրում, կոպիտ ասած, կամ ունենալ այստեղ նույն պայմանները, այդ առումով նաեւ մարդկային առումով շատ կարեւոր է այս զարգացումները, իհարկե շատ կարեւոր է նաեւ ինչ զարգացում է լինելու հենց Եվրոպայում, ինչը մենք նշեցինք, այս գործընթացը, որ սկսել էինք, շատ կարեւոր է, բայց շատ կարևոր է նաև ինչ արագ է զարգանալու, կարող է Եվրոպան ստեղծել ին ռազմաարդյունաբերական համակարգը, որը կապահովի, ասենք, արկերի արտադրության համապատասխան քանակ, որ պետք է Ուկրաինային, հա, կամ ապագա ինչ որ պատերազմին Ռուսաստանի հետ, որովհետև ցավոք սրտի հիմա այդ համակարգը չկա, շատ դանդաղ է, մի քանի տանկեր են ասենք դրամադրում կամ արտադրում, սա ուղղակի խայտառակություն է,
Իհարկե, սա միայն մեր աշխատանք չէ, սա հենց այդ նոր քաղաքական ուժի վերածննդի ինչ-որ պայմաններում այդ փոփոխությունը, որ կարող է կարևոր լինել, բայց ինչպես նշեցի, մենք այլ ընտրանք չունենք, ցանկացած այլ բևեր, որ մենք կարող ենք նայել, մեզ համար շատ ավելի վատ արդյունք է եւ այլ ընտրանք է, հետեւաբար պետք է նայել այս տարբերակների մեջ լավագույնին, ու լավագույնը դա է։ Պարոն Ալեքսիսյան, նաև մենք անդրադարձանք, թե որ մայրաքաղաքում ինչ տրամադրությամբ դիմավորեցին այս նոյեմբերի 5-ի նորությունը, և Թեհրանը հաստատապես այդ նորությունը օպտիմիզմով ընդունող մայրաքաղաքների շարքում չէր։ Հաշվի առնելով այն, թե ինչ հակամարտության մեջ է գտնվում Իսրայելի հետ, իսկ Թրամփի վերաբերմունքը, սենտիմենտալ վերաբերմունքը Իսրայելի նկատմամբ ևս հայտնի է, հա, ես ինստիտուցիոնալ մասը դեռ թողնում եմ իր անձնական, հա, այսպես ասենք, և հենց այդ համատեքստում էլ Թրամփը այն գործիչն էր, որ եկավ և նախ միակողմանիորեն խզեց այդ միջուկային գործարքը, որ մինչ այդ 15 թվականին մի տարի առաջ իր գալուց կնքվել էր Իրանի հետ։ Մենք տեսնում ենք Իրանում նաև, այսպես ասենք, ռեժիմի կարծրացում այս ընթացքում, չնայած այս նոր բարեփոխական նախագահի ինչ-որ հայտարարություններ, դիրքավորումներ, մոտեցումների փոփոխություն եւ այլ եւ այլ, բայց դրանք ոնց որ թե այդքան էլ խորքային չեն։ Այսինքն այնտեղ եւս ճշմարտության պահ է հասունանում, եւ դա չի կարող չանդրադառնալ նաեւ մեր անվտանգային միջավայրի վրա, մեր երկկողմ հարաբերությունների վրա։ Երկու օր առաջ, եթե չեմ սխալվում, Կապանում մի այդպես մի սեմինար տեղի ունեցավ, որը պետություններ կազմակերպել մեր, եւ դա շատ դրական քայլ էր, հրավիրվել էին իրանցի վերլուծաբաններ տարբեր ուղեղային կենտրոններից, եւ ուղղակի մտքերի փոխանակում էր գնացել, ինչպես ես եմ հասկանում, դեսպաններ նաեւ Իրանի այնտեղ, որ հայտարարեց, որ մենք կողմ ենք, որ բոլոր կոմունիկացիաներն էլ բացվեն, բայց չպետք է լինի երկու բան, որևէ մեկի սուվերենության և սահմանների անձեռնամխելիության խախտում, և երկրորդը աշխարհաքաղաքական փոփոխություններ։ Հայկական կողմից էլ, մասնավորապես այդ կառավարության աշխատակազմին կից տեղեկատվության կենտրոնի ղեկավար Գորց Առուկյանի այդ ելույթից մեջբերում էր, որ Հայաստանի և Արևմուտքի հարաբերությունների խորացումը ուղղված չէ և չի կարող ուղղված լինել որևէ երրորդ կողմի դեմ, այդ թվում և առաջին հերթին Իրանի դեմ։ Դատելով այս խոսակցություններից, կարելի է մոտավորապես շրջանակը թեմատիկ պատկերացնել, շեշտադրումները պատկերացնելով ինչ է ասել, ինչ չի ասել, բայց այնուամենայնիվ այդ ճշմարտության պահն այնտեղ ևս հասունանում է, եւ ինչ որ հանգուցալուծումների այսպես հեռանկար է բացվում։ Այստեղ ինչ եք կարծում, մենք նախ ինչ ակնկալենք եւ որը պետք է լինի մեր դիրքորոշումը որպես հնարավոր դիրքորոշումներից առավել ռացիոնալ համաձայն։ Քանի որ Իրանը չի կարող ապահովել Հայաստանի անվտանգությունը երկաշամկետ առումով այն նույն աստիճանի, ինչ որ հնարավոր համագործակցությունը նույն Եվրոմիության հետ կամ ԱՄՆ-ի հետ, իհարկե շունց վերջնական հույսերը դնել Իրանի վրա սխալ էր։ Իրանը իհարկե շատ կարևոր երկիր է այս ընթացքում եղել, կոնստանտ միջանցքի նույն թեմայով եւ այլն եւ այլն, ու նաեւ ցանկացած զրույց հայկական գործիչների, վերլուծաբանների, ասենք արևմուտքից ինչ-որ պաշտոնյաների հետ,
iete gnahata canera iranic necatmap mișt, adierchiri care vor rumen, nu în carțicov sa voroșarchi, azi decizion nu impresionit, arată așa jona în haka canuțian vera. Ha, sunt în Iran, șat haka sa can hara beruțiunerul în alov rusa asta nihet, ai nume, ai nimic, nu-i micianski harțum. Și at care vor deja haka derveți, iar same sa mai nu-i pe scară. Ait ieri crihet, mer model Hamagorț acțion, iar că pe chestia asta e la NPC model, vor mecaroganang, ait pohadart șahere hascanalu, vor ieri carneri șahere, iar tareri șahere, vor avea tevi, te pohvi haire na casa amana, sa apaga iranii hamare, și atvat, NPC iran el dalini, NPC haia stanelini. Hayastani hamarele. Tu eschitacțiune în carțicov, iar cu comerii model ca, pohăm bărnumă. Mi-a scomit, iar că are merzavor, are velcum. Araba can iar că nerihet, Iran a hajoveț, hat ca pe Saudi Arabia, iar vor așa că în carcă, vor mai avea revoluționare. E vai sarumov, ne-a araba can iar că neri, hamagorzacțiune a mânei het, ca pahanș, carcă vor el, inci vor să vă plățel. Palestinian, harță, e petuțian stercele harță, palestinian. Ai sarumă, e harce, ca ai mianeșarna ca ajacțiune israeli, ca aveli și ad barthara pe rețiunerii hamacar ca mane merza vor are velcum. În Yernelov, ai ca canuțiunii, e te amană ni scapes nergrabi hoșor, merza vor are velcum, patereazmi herta ca în meci, sau așa taurina că nu-i Trumpi. Քաղաքականության տրամաբանությունից, իսկ հակառակ դեպքում ինքը պետք է ինչ-որ կոմպրոմիսներ գտնի արաբական երկրների նաև հետ, եւ այս առումով իմ պատկերացմամբ կարող են լինել սենց ավելի դեմոնստրատիվ քայլեր, ինչպես Սուլեյմանի իսպանությունների ժամանակին, հա, բայց լայնամասշտաբ ակնկալել պատերազմ, սա նշանակում է, որ շատ բարձր ու շատ ռիսկային քաղաքականության է գնալու ԱՄՆ-ն, ես կարծում եմ նման զարգացում չի լինի մեր տարածաշրջանում, հա։ Այստեղ կա մի ուրիշ խնդիր, սա Իրան, Ռուսաստան, Ադրբեջան այս հարավային միջ, հյուսիս հարավ միջանցքի թեման է, եւ մենք այստեղ տեսնում ենք ակնհայտ մի երկրի շահագրգռվածությունը, դա Ռուսաստանն է, որ նույնիսկ ինքն է ֆինանսավորում այդ ռեշտ աստարա կամ հիմա նոր մարշրուտ են առաջարկել Իմիշլից Պարսաբադ, այդ բանով երկաթուղու կառուցումը, եւ այս առումով իհարկե Ռուսաստանը դիտարկում է Իրանին որպես կարևոր միջանցք եւ հնարավորություն դեպի հարավային Ասիայի շուկաները դուրս գալու եւ գլոբալ հարավ։ Այո, եւ այսպես ասած արևելք արևմուտք գծին հակառակ նոր ինչ որ տրանսպորտային ուղիներ ստեղծելու։ Այս առումով իհարկե մենք տեսնում ենք նաեւ որոշակի մերձեցում վերջին շրջանում Իրանի եւ Ադրբեջանի մեջ միջև, բայց նաեւ Ադրբեջանը շատ սերտ հարաբերություններ ունի Իսրայելի հետ, որ Իրանի հիմա թիմեկ թշնամին է, բայց նրանք նաեւ ժամանակ առ ժամանակ շատ պրագմատիկ կարողանում են հարաբերություններ հաստատել, իմ կարծիքով ցանկացած փոփոխություն Հայաստանի հետ կապված այդքան սպառնալիք չի ներկայացնում Իրանի համար, ինչպես օրինակ Ադրբեջանի եւ Իսրայելի համագործակցությունը, եւ այդ առումով իմ պատկերացմամբ կարելի է գտնել ինչ-որ մոդելներ հայ-իրանական համագործակցության, որոնք թույլ կտան շրջանցել, հա, եւ սուր կոնֆլիկտի չգալ այս հարցերի շուրջ։ Հիմնական խնդիրը մեր տարածաշրջանում դա Ռուսաստանն է, որովհետեւ ինքնա այստեղ ռեակցիոն եւ ասենց ռևանշիստ ուժը, որ ուժումա, որ պատրաստ է նաեւ շատ ագրեսիվ քայլերի գնալու, այս առումով վատագույն զարգացումների պարագայում, տարածաշրջանը սահմանափակվելու պարագայում Հայաստանի համար նույնպես լուծումը ինչ որ ձևով սերտացնել հարաբերությունները Թուրքիայի հետ, քան Ռուսաստանին վերադարձ դեպի Ռուսաստան, որովհետև սա նշանակում է մերս կախվածության եւ բլոկադայով այս ռեժիմով ապրելու, փակ սահմանների ռեժիմով ապրելու, աշխարից կտրված նաեւ ինքնությամբ ապրելու եւ դա հետաձգելու մոդել, այսինքն ավելի լավ է գնալ ավելի ռիսկային նաեւ մեր ինքնության համար, բայց հեր քաղաքական առումով ավելի հեռանկարային համագործակցության կամ ինչ որ քաղաքական հարաբերությունների, հա,
քաղաքական հարաբերությունները հենց թույլ են տալի անձնական մոտիվները մի կողմ դնել, զգացմունքները եւ ինչ որ սենց փորձել լուծում գտնել, հա, կոնկրետ հարցի, հասկանալով ինչ ես դու տալի կամ ինչ ես տանում կամ ինչքան ես կորցնում, հա, այդ ռիսկերը գնահատելով, քան վերադառնալով այն հին մոդելը, որ եղել է այս Կովկասի տարածաշրջանում հարավային մինչեւ 2020 թվականը, հա, իմ պատկերացումը սա է, ասենք կա սենց միջին ինչ որ սցենար, որ նշանակում է պահպանել առնվազն նույն հարաբերությունները մակարդակ ԱՄՆ-ի հետ, ակտիվացնել Եվրոմիության հետ, Ռուսաստանի հետ պահպանել կամ նույն մակարդակում, բայց ներքին կուտակել ռեսուրսներ, որ հետագա բոլոր հնարավոր այո զարգացումների պարագայում Հայաստանը ուղղակի ռեսուրս ունենա դիմակայելու նույն էներգետիկ այդ սպառնալիքին եւ այդ ինքնասպանության մասին հայտարարությունը ակնհայտ տնտեսական հարաբերությունների մասին էր, հա, որ Հայաստանի տնտեսությունը շատ կախված է արդեն այդ Ռուսաստանից։ Այս առումով, հա, ու նաև տարածաշրջանում իհարկե կարևոր է Ադրբեջանի, ինչպես նշել եմ բազմիցս, Վրաստանի հետ ցանկացած վարչակարգի պարագայում հայ-վրացական հարաբերությունները, դրանք այլընտրանք չունեցող մեր հարևանների միջև այլընտրանք չունեցող հարաբերություններ են եւ պետք է ամենը անել ամեն ինչ, որ դրանց մակարդակը բարձրացվի եւ իմ պատկերացմամբ կարելի է նույնիսկ այս զարգացումների պարագայում Վրաստանում մենք լավ շանսեր ունենք այդ հարաբերությունները զարգացնելու։ Ուգուցե նաև Վրաստան արևմուտքի այդ հակամարտության թուլացումը Տրամփի գալուց հետո, հա, նույնպես հնարավորություններ նաև Հայաստանը, Հայաստան-Վրաստանը ինչ որ մոդելով սկսել համագործակցել նույն արևմուտքի հետ, հա, փորձել ներկայացնել մեզ ոչ թե առանձին երկրներ, այլ ինչ որ մի ընդհանուր գոտի։ Եվ եզրափակելով, պարոն Լիսեսյան, ի՞նչ եք կարծում այս փոփոխությունները, որոնք անխուսափելի են ամերիկյան ընտրությունների բերումով, եվրոպական քաղաքականության անխուսափելի փոփոխությունների բերումով, այս ամենը անհրաժեշտություն է ստեղծում նաև, որ պաշտոնական Երևանը, այսպես ասենք, իր առաջնահերթությունների հիերարխիան որոշակի տրանսֆորմացիայի ենթարկի, էլ ավելի հասկանալի լինելու համար, հա, ի՞նչ եք կարծում այս անցման շրջանում, երբ դեռ հին վարչակազմն է եւ նա աշխատելու այն աշխատելու է մինչեւ հունվարի 20-ը, այս անցման շրջանում ի՞նչ առաջնահերթ քայլեր են անհրաժեշտ, որ անի պաշտոնական Երևանն ըստ ձեզ։ Առավել շահեկան դիրք զբաղեցնելու համար ընդառաջ էս արդեն, այսպես ասենք, նոր պայմաններում երկխոսությունը արդյունավետ տանելու համար։ Առաջինը իհարկե հին ադմինիստրացիայի հետ մենք տեսանք, օրինակ Ուկրաինայի պարագայում ԱՄՆ-ն սկսեց հավելյալ ինչ-որ միջոցներ դրամադրել եւս 6 միլիարդ, այո, պատերազմի, քանի որ ակնկալում են, որ գուցե կարող լինել փոփոխություն Թրամփից հետո, հա, ու ակտիվացան այս առումով, այս առումով իհարկե դեմոկրատների եւ ներկա ադմինիստրացիայի հետ պետք է նույն դրամաբանությամբ աշխատել, աշխատել մաքսիմալը փոկել եւ նաեւ հարաբերությունների մակարդակի ինտենսիվության առումով, որ հետագայում դժվար լինի դրանց ինչ-որ ձեւով շրջադարձ կատարել, մյուս կողմից իհարկե արդեն իսկ պետք է ակտիվորեն բանակցել հակառակ կողմի հետ, հանրապետականների հետ, հանրապետականների մեջ միշտ էլի եղել են եւ կան պրոհայկական ինչ որ ուժեր, մյուս կողմից մենք գիտենք, թե հավես բոլոր աչերը եվրոպական ամերիկյան, իրենց համար էս քրիստոնյաների, հայերի թեման ոնց որ կարևոր թեմաներից մեկն է եւ այդ առումով մենք մեր վիճակը շատ հետաքրքիր է, մենք համ այդ ցախ ուժերի մոտ ինչ որ սիմպաթիա, նույնիսկ ցախերի մոտ մի քիչ ավելի հակասական է, աչերի մոտ ավելի միանշանակ է Հայաստանի եւ հայերի դրական ընկալումը, ու իհարկե պետք է հասկանալ առաջինը վերլուծելով ովքեր են լինելու արդեն այդ նոր ադմինիստրացիայի անդամները, ինչ քաղաքական գործիչներ եւ ինչ պատկերացումներ, դիրքորոշումներ նրանք ունեն տարածաշրջանային քաղաքականության հետ կապած, ու արդեն իսկ սկսել ակտիվ համագործակցել, բանակցել այդ մարդկանց եւ այդ ուժերի հետ, հասկանալու համար ինչ է մեզ սպասում, հա, որովհետեւ սա ինչ որ սա վերլուծական, պետական ապարատի վերլուծական աշխատանքն է, շատ կարեւոր է,
ինչպես նշեցի, իմ պատկերացումները որ շատ ապոկալիպտիկ են, որ շատ, այսենք, օպտիմիստիկ են, բայց ու նաև հիմնական խնդիրն անում է, որ պետք է ուղղակի աշխատել, լայն դաշտ կա աշխատելու։ Մի քանի սցենարների վրա, այո, երբեք չկանգնել ու ինչպես որ նախկինում նշեցի, հա, հասկանալով երկարաժամկետ առումով Հայաստանի շահերը եւ վեկտորները, հա, ասենք, եթե մենք հիմա մշտական այսենց փոփոխությունների մեջ ենք ու հարմարվողական վիճակում ենք, ասենք, հիմա իրավիճակը փոխվեց, հարմարվենք սրան, հետո սրան, հետո սրան, ոչ մեկին չնյարդայնացնենք եւ այլն եւ այլն, մենք այդպես էլ վերջնական նպատակ եւ զարգացում չենք ունենալու, այսինքն լճացած իրավիճակ ելնելու եւ արտաքին քաղաքականության մեջ եւ երկրի ներսում, ինչը շատ վատ է, այսինքն այդ օրիենտիրների խնդիրը շատ կարեւոր է, նաեւ հասկանալ, որ քաղաքականությունը իր դրամաբանությամբ հասկանալ ինչու համար է քաղաքականությունը, ինքը ենթադրում է ռիսկեր, դրա համար գոյություն են քաղաքական գործիչներ, կա պատասխանատվության ինստիտուտը, իհարկե մեր պայմաններում դրանք մի քիչ վերացական են հնչում, բայց պետք է հասկանալ, հա, որ տվյալ պայմաններում կան մի քանի տարբերակ եւ կա որոշումներ, որոնք կոնկրետ են, չի կարելի, ասենք, նույն հարցով 2-3 տարբեր որոշում ունենալ միաժամանակ, հա, ասենք, հիմա մեր պետական ապարատը եւ պաշտոնյաները, որ շատ ավելի լավ ինֆորմացված են այս գործընթացներից, այս խնդիրը ակտիվորեն աշխատել, վերլուծել եւ մշակել այդ քաղաքականությունը, հա։ Շատ շնորհակալ եմ։ Ես նույնպես։ Էլեկսացիոն ծեր այս չափազանց կարևոր դիտարկումները եւ գնահատականները մեր հեռուստադիտողին ներկայացնելու համար եւ ձեր ժամանակից մեր եթերին հատկացնելու համար։ Շնորհակալ եմ։ Ես նույնպես։ Ահա մենք լսեցինք մեր գործընկեր քաղաքագետ Սամվել Մելիքսոցյանին իր դիտարկումներով կապված Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացում տեղի ունեցած վերջին զարգացումների հետ, ինչպես նաև Հայաստանի անելիքների վերաբերյալ կապված այն ֆունդամենտալ փոփոխությունների հետ, որոնք տեղի են ունենում եւ տեղի են ունենալու ամերիկյան քաղաքականության մեջ, եվրոպական քաղաքականության մեջ, նաեւ մեր տարածաշրջանում։ Կարճ ժամանակ անց կվերադառնանք, մնացեք առաջին լրատվականի հետ։